Այժմ կտեղադրենք Visual Studio Code ծրագիրը, դրա համար կարող են Google-ում փնտրել VS Code. Code Visual Studio Coma web-կայքը տեղափոխվում ենք եւ ներբեռնում ենք մեր օպերացիոն համակարգի համար։ Իմ դեպքում դա կլինի Windows օպերացիոն համակարգի համար տարբերակը, սեղմում ենք Download։ Ծրագիրը ներբեռնվում է, ես այստեղ կլիկ եմ անում եւ ներբեռնվելուց հետո անմիջապես կբացվի պատուհան եւ կսկսենք տեղադրել ծրագիրը։ Սա ծրագրի դոկումենտացիան է։ Դրան կանրադառնանք մի փոքր ուշ, այստեղ համաձայնվում ենք պայմանների հետ, next, սա ուղղությունն է, թե որտեղ պետք է տեղադրվի, սեղմում ենք next, այստեղ նույնպես ոչինչ չեմ փոխում, սեղմում ենք next, այստեղ այս checkbox-երը նշում եմ, դուք էլ կարող եք հետևել ինձ, սեղմում եմ next, install, ահա ծրագիրը տեղադրվեց, սա թողնում եմ նշված, որպեսզի բացվի այն։ Ահա, եթե ինչ-ինչ պատճառներով ձեր համակարգիչը թույլ է եւ ծրագիրը չի բացվում, դա շատ թույլ համակարգիչների դեպքում կարող է լինի այդպիսի խնդիր, դրան կա լուծում։ Սեղմում ենք այս label-ի վրա աչ կլիկ, տեղափոխվում ենք properties եւ այստեղ ուղղության վերջում ավելացնում ենք այս տեքստը եւ սեղմում ենք apply, okay։ Այժմ նույնիսկ ամենաթույլ համակարգչից ծրագիրը նորմալ կբացվի եւ կաշխատի։ Իմ դեպքում ես այն վերականգնում եմ։ Սա միայն կարելի է անել այն դեպքում, երբ որ խնդիրներ է առաջանում շատ թույլ համակարգիչը։ Այստեղ այսքանը, հաջորդ վիդեոյից արդեն կանրադառնանք կարգավորումներին։